Հուլիսի 27-ի երեկոյան ոստիկանության Երևան քաղաքի վարչության եւ ենթակա ստորաբաժանումների ծառայողները, ինչպես եւ Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները, մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում իրականացրել են ուժեղացված ծառայություններ։ Հասարակական կարգի պահպանության, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման, հանցագործությունների եւ վարչական իրավախախտումների կանխման ու բացահայտման նպատակով կազմակերպված հատուկ միջոցառումների ընթացքում տարբեր կասկածանքներով ձերբակալվել է 27 անձ, ստուգվել է 2249 մեքենա։ Հայտնաբերվել են տարբեր տեսակի ատրճանակներ, այս առումով հատկապես արդյունավետ էր Էրեբունու բաժնի սպասարկման տարածքում իրականացված միջոցառումը, քանի որ մեքենաներից մեկում հայտնաբերվել է ՏՏ տիպի մարտական ատրճանակ։ Հայտնաբերվել են նաև դանակներ, կրփազենքեր, մահակներ եւ այլն։ Բացահայտվել են նաև ապօրինի թմրաշրջանառության դեպքեր։ Հայտնաբերվել են հաշիշի յուղ, մեթամֆետամին, մարիխուանա, լիրիկա եւ այլն։ Կարող ենք արձանագրել, որ ուժեղացված ծառայությունն արդյունավետ էր, նմանօրինակ հատուկ միջոցառումները պարբերական են։